Չենք կարող շրջանցել այն հարցը, թե ինչ արժեր այս ամենը, խոսքը ոչ միայն գումարի մասին է, ծախսված նյարդերի, ջանքերի եւ այլ այլ շատ ու շատ բաների. В какую копеечку это тебе влетело, да, вот это все организовать? Зуд финансаканец коса? Гертов. Зуд. Если я пор сказать из Корца, я пор я сосетил из Корца на нулем, да, есть дар Франсиадный. И деп са арачин деп к нему Рхайастану бемадруме усанога мюзикал, я те чем схалвум? Я сел чем сел, да, бэц Артокусович мачем каравасер. Եվ որ ես Ֆրանսիայում եմ, գլխավոր հերոսուհին էլ ինձ հետ էր այնտեղ Կոնսերվատորիա Նացիոնալ մենք սովորում, այսինքն ինքներ սովորում, ես էլ սովորում էի բան, այսպես միած սենց մեծ բան կար, Paris, New York, Hollywood, բան, ստուդիաների շարքներ, որը Ֆրանսիան առել էր իրավունքը 60,000-ից իջացրել 8,000-ի ու հնարավորություն ունեցա սովորելու ինձ այդտեղ։ Իրար հետ, երբ որ ես գնացի իր ամուտ, նստած էին ֆոյեում Կոնսերվատորիայի, ասի գիտես, ուզում եմ մյուզիկալ անել։ Ես արդեն ոցեկը կարդացել էի, ոցեկը կարդացի ու ասենք այն պիեսը, որ ես կարդալուց հետո այստեղ չեմ զգում ու ինչ-որ արցունքի կաթիլ ծնվում, այդպես երբեք ես չեմ դիմադրի։ Այս պիեսից հետո ես զգացի, որ սպասի, ես էլ սպասի, գնացի շողին, ասի շողանում, շողնացնեց ինչ չմորանաս։ Հետո դրանից հետո շողերս ինչ-ինչ պատճառներով եկավ Հայաստան, ինչ չպիտի դարպեց եկավ, ամեն ինչ դասավորվեց այնպես, որ պիտի լիներ շողերն եկավ, հետո սկսեցի պիեսի թարգմանությունը, հետո ես շողերի դանդիպում էի այգիներում, քանի որ երկուս էլ ֆրանսերեն տիրապետում ենք, անգլերեն և ռուսերեն, տարբերակներ ավագեցին, որտեղ օրինակների մի ամբողջ շարք էր, փոխած տեղերով էս սա էս տեղ ընտեղ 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 ընտեղ, թարգմանեցինք տեղերը, մենք դասավորեցինք ոնց պիտի լինի հերթականություն, ինչ-որ բաներ փոխելով, էս անելով, կրճատելով, ավելացնելով, սարքեցինք, վերջը արդեն թիմն էինք սկսում հավաքել, գնացի մանկավարժական, գնացի կոնսերվատորիա, ռոմանոս, պարարվեստ, փորձեցի բոլորին համախմբել, որտեվ այսօր եթե նկատել եք Հայաստանում, արդիկ հավաքում եմ ինչ-որ միջազգային ինչ-որ բաներ եմ ուզում ունենալ։ Կոնֆերանսներ։ Հա, միջազգային ինչ-որ ոլորտ է։ Սպասեք, դուք Հայաստանի ինչ-որ ներքին ինչ-որ բաներ անում եք, ներբուհական, ներ ինչ-որ թատերական, ինչ-որ բաներ են անում, որոնց ասենք ինչ-որ շունչը չի զգում, բայց այդ միջազգայինները ինչ-որ շունչ են տալիս, ուղճացնում են, մեծացնում են։ Ասի եկեք միջազգայինը դնենք մի կողմ, միջբուհական անենք, եկեք սկսենք ստեղից, որպեսզի հասնենք նրան, որ ակտանք։ Ու եթե այսօր մենք որպես համեստություն չանեմ ասեմ, որպես տրուպա, որովհետև այսօր երեխեք ասենք, եթե սկսենք մի ուրիշ բան, էլի կողքից լինելու են։ Այսօր հավաքվեցինք առաջին անգամ իրար հետ մի բան անելու, իրանց մոտ էլ հույս եղավ, որովհետև այսպիսի մի բան կա, չէ, ասում ենք ես հաջողակ ես զգում այն ժամանակ, երբ որ ինչ-որ մի տարի մասնիկ ես քեզ զգում։ Երեխեք մինչև հիմա այսպես են, ամեն մեկը միտեղ սենց նվագում։ Ճիշտ ասած, ես էլ զարմացա, որ այդ քանակի երիտասարդներ կարող են համախմբվել մի գործում ու բոլորը մեխանիզմի իսկապես ինչ-որ մասնիկներ էին, ու ես անհամբեր սպասում էի վերջի մասը, որովհետև ես ուզում էի քեզ տեսնել, չէ՞ որ միայն հեռախոսով էինք խոսել, ուզում էի տեսնել այն մարդուն, ում շուրջ այսքան միաժամանակ հայեր, հետն էլ երիտասարդներ հավաքվել էր։ Գիտեք խնդիրը որն է, երբ որ ինչ-որ մեկ ինչ-որ գործ է սկսում, ինքը ասում է, ուֆ, որդից եմ հավաքելու, ոչ մի անգամ չեմ ասել, ուֆ, շատ մարդիկ եմ կորցրել, շատ մարդիկ եմ նորից բերել, մինչև վերջի երկու շաբաթը ես պարողներ եմ փոխել, վերջի շաբաթները եղել են, որ ինձ դուր չեն եկել, եղել են կոնկրետ վերաբերմունքի հետ կապված, եղել են, որ իրանց դուր չի եկել, պրոբլեմ չկա, օքեյ, ուրիշ, այնքան մինչև որ հավաքվեն մնան իրար հետ։ Կրճատվել են 4-4, կրճատվել են 5-5, 3-3, 12 վերջ արդեն դարձավ, ու ասենք, եկավ ու հավաքվեց, մի անգամից ես կպավ իրար, որտեղ որ գործը գնում զարգանում, մարդիկ գալիս են։ Ունենք ֆինանսական հետ կապված, կոնկրետ մենք ուզում էինք, դե արդեն ես բավականին հաստ փաթեթ էի ներկայացրել նախարարություն, որի վրա ես աշխատել էի մոտ մի ամիս, որտեղ ես այնտեղ մանրամասն չոտքի պիտի գրեի, թե այնտեղ ինչի համար, ինչով, ինչը հաշվապահի ունակությունները ես ձեռք բերել։ Հա, այն որ ասում են գրելու, դիմում գրելու, ես ասում ես արդեն պրոֆեսիոնալ եմ, որտեղ ինստիտուտում գալիս ասեմ, մի հատ դիմում գրես, մի հատ նամակ գրես, սա համար ասենք նամակ գրող է, ասենք վերցնում են դաշնամուրին, ասի ինչի համար։ Ես ասում եմ ան, հաջորդ օրտեն եմ տպած բերել դասախոսին, ծորագրել եմ տալիս այդ թղթերը, որ ասենք եթե ինձ պետք է ու իրեն բացակային, ես դասագրում եմ, իրաց տալիս եմ նույնը։ Նույնիսկ ոչ իմ համար էլ ես էի արդեն գրում։ Ֆինանսականի համար գրեցի այդ փաթեթը, ճիշտ է, մարդիկ ոգևորվեցին, այնտեղ ժամանակակից արվեստների բաժնի ղեկավարներ,
որը իհարկե շատ ոգևորվեց, ինձ էլ թվաց, որ ոգևորվեց. Շատ բարի մարդ, որը ամեն ինչ արեց, որպեսի ստացվեր ֆինանսավորումը, եւ իր ասելով փաթեթը գտնում էր նախարարի մոտ, ու նախարարը ժամանակ չուներ ժողովանելու. Կարծում եմ, որ դեռևս ժամանակ չունեն ժողովանելու, հուսամ որ մոտավոր ինչ թիվ ստացաք? 1.5 միլիոն. 1.5 միլիոն. Բայց ծախսվեց ընդհանրապես դրա ընդամենը 10%-ը. Այսինքն 10%-ից մի քիչ ավել, 200,000 դրամ միջափով, որովհետև ամբողջ շորերը, որ կար իմ գարդիրոֆը, ես հավաքել վերել էի թատրոն, ու հիմա ինձ ասեն տան, ասում են, «Տա ջան, երբ ես վերելու շորերը, որովհետև գարդիրոֆը դատարկ է»։ Եվ որ առաջին պրիմերայի օրը այնպես ստացվեց, պարողներից մեկը սխալ դուրս եկավ, սխալ կողմ դուրս եկավ, չգիտես ինչի, դե գիտեք, մամաները, որ «Տղա ջան, մի նորմալ կհագնվես, ես ծալել շալվար, սառոչկա սպիտակ դրել էր, բժշկի կտորին, պիտի սպիտակ սառոչկա լինի, այդ աղբորս թանգանուց շատ սառոչկ են էր, որ բերել էի»։ Դուրս եկավ խառնված պարողն, ասում է, «Ուրա, ուրա, սառոչկա տվեք, սառոչկա, սխալ եմ դուրս եկել, սխալ եմ դուրս եկել»։ Մտածեցի, մտածեցի, ասի, «Աղբորս ինձ կսպոնի»։ Գնացի, ասի, «Տան, ես մեր տղեն էլ հակիլային կոչ լավ, սա մի կերպ, բայց խնդիրներն էր, որ ընտեղ ուրիշ երեխը կար, որ ավելի մեծոտ սառաչկա կար, ես իրեն չկավացա համուզել, որ դու հակիսա սա, չու ես սա եմ ատել, դուրն եկել էր։ Այնուամենայնիվ իմ աղբերս դա դիչից լավ էր նկատել էր, որ իր ասաղոչ, բայց մեր վերաբերվեց այդ փաստին։ Լավ, 200,000 դրամի չափով շորերի վրա փող, անկեղծ ասեմ, որ ծախսելու ընդամենը 6,000 դրամ շորերի վրա։ Մնացածը բոլոր թատրոնի ռեկվիզիտներից կրսին մաստս մտել եմ ընդեղ, որ շորերը ստիսենք պոկելու բերել եմ թատրոն, ընդեղ սապոքներ կային, որ չեմ ասի, որ թատրոնի, բայց էլի բերել ենք այդ տեղից, համազգային թատրոնի ռեկվիզիտներ, ընդեղ աշխատել ենք այն տեսակ բաներ, որ վաղուց չեն օգտագործվել, այսինքն մոռացված կլինեին վաղուցվանից, սա հավաքեցինք, շնորհակալ եմ պապայից շատ, որ ոչ մի անգամ, ի դեպ ներկայացման օրը պրիմերային ինքը Հայաստան եկավ, հատուկ պրիմերայի համար, դրամարել եմ շնորհակալ որ կողքի սեղաբետորը, ոչ մի անգամ չէ բառը չասեց, եթե ինձ պետք էր գումար, կոնկրետ երեխեքին պահում ես ամբողջովին սնվել, հետ կապված բավական մեծ թիվեր կազմում, ընդեղ տեխնիկա կա, որ տանել, բերել, տանել, բերել, մեքենան, որ պապան տվեց ամեն պահի, եթե ինձ պետք էր, աղբերս էլ որպես վարորդ, սկսակ ամեն դեպքերում օգնեց։ Մի խոսքով բոլորին ծառայեցնում ես սուտ գործին։ Սուտ գործին, ու շատ շնորհակալություն ինստիտուտի ռեկտորին, համազգային տնօրենին, որոնք, գիտեք, մինչև վերջի վարկյան չէին հավատում, որ ուսանողները կարող են սենց միավորել, մինչև պրիմերան։ Ճիշտ անդեղ մեկը կարող ենց Պիտեր Բրուկերը անվանում, նախապես չգիտես ինչի, իմ ընկերներից Գրատովսկի են անվանում, ընդեղ Ալչեմիան կուրսեցիներս են անվանում, այդ ամենից ինչ շատ հաճելի է, բայց բոլորը այս ասելու տակ ինչ-որ թերահավատորին ինչ-որ բան կար, որտեղ իրանք էլ չէին հավատում, որ Հայաստանում կարելի է սենց հավաքել երեխեքին։ Վերջը, որ հավաքվեց պրիմերան գնաց, արդեն ամեն ինչ փոխվեց, տեխնիկապես օգնել է ինստիտուտը շատ շնորհակալ։ Ինչ ապագա ունի Վոյցեքը, քանի անգամ դեռևս կուզենաս բեմ ադրել, ինչ բեմերում, Հայաստանում, Հայաստանից դուրս։ Վոյցեքը ապագայի հետ կապված կոնկրետ է սանսպա մեջ, նախատեսվում է 5 ներկայացում, դրանից հետո առաջահրավիր վերաբանում է Կամերային թատրոն, կոնկրետ արտադրանքի համար։ Չնայած մեր կարողանում ես բառը վաճառք ասել, մի քիչ տարօրինակ ասես նստում ուղևիս, բայց… Այնուամենայնիվ Թոմսերի գները արդեն ինչ-որ կերպ մոտավորապես կարող ենք ճշտել, իմանալ… Թոմսերի գները, եթե չեմ սխալվում, 1500 դրամ սա… Չէլի… Նորմալ գներ, բանը… Ներկայացումը նախատեսում է, սա առաջի փուլն էր, այն դեկորացիան, որ մենք ունեինք, ճիշտ է, շատ շատերը գովեցին, որտեղ ասեցին, որ սա Գրատովսկու աղքատ թատրոնի, որտեղ ես Գրատովսկու ստաժիրովկա եմ անցել, շատ շկոլաների ստաժիրովկա եմ անցել, կլինի Պետերբուրգում, կլինի Երևանում, կլինի Փարիզում, կլինի Իտալիա, այդ երկրներում անցել եմ ստաժիրովկա, որոնք սենց միախորվեցին, ինչ-որ մի բանի հետ կապված, ասեցին, որ հատ աղքատ թատրոնի հետ կապված, չոր բան էր։ Չէ, կներեք, Պեվրդիատրը սա Պիտեր Բրուկ, նեղ չէ դատար կատրում։